Տեր Եսայի հետ, նա հայտարարություն Տեր Եսային է հայտարարությամբ հանդես գալիս։ Օй։ Մենք հիմա ուզում ենք վստահ լինել, թե որ դատարան են տանելու Սրբազանին, ինչպես որ փաստաբանը արդեն ընդգծեց, Մասիվի դատարանն է, եւ վերջնական մի քանի րոպե կսպասենք, վերջնական վստահ լինելով, որ վստահաբար այդ դատարանում է լինելու, մենք հոգեւորականները ժողովրդի հետ միասին ոտքով բարձրանալու ենք մինչեւ դատարան, ոտքով քայլելով, աղոթքով բարձրանալու ենք այդ դատարան։ Շնորհակալություն։ Միքայել Սրբազանը դեռ ներսում է, թե արդեն տեղափոխել են։ Չգիտեմ, չգիտեմ։ Պետք է որ ես չգիտեմ, որ արդեն տեղափոխել են, թե ոչ։ Տեր Եսայի, բայց ասացին 24 ժամվա ընթացքում նոր պարզ կլինի վերջնական, թե որ դատավորին է մակագրվում, այսինքն վստահ եք, որ հենց այդ դատարանն է։ Դե քննիչը ասել է, ինչպես որ փաստաբանը ընդգծեց, որ այդ դատարան է, բայց ուզում ենք ավելի վստահ լինել, որ ըստ այդմ հետո կշարժվենք դեպի դատարան, դե ընթացքը Կոչ եք անում նաև քաղաքացիներին, ոնց հասկանում եմ, միանալ ձեզ եւ ուղղակի միասին քայլելով մենք կբարձրանանք դատարան։ Ես այ պատրաստում եմ գիշերել այնտեղ։ Ինչքան որ պետք է, այո։